այն ինչ առաջարկեց են դեմոցիոնը թող որոշի օրենքի նախագծի հեղինակը հիմա ես ձեզ ասեմ հետեւյալը սեփականության իրավունքից են ասում երբ որ մեր հայրենիքի 75%-ը ադրբեջանը զավթելա եւ սեփականության իրավունքը եկեք պաշտպանենք այդ 75%-ը արդեն խախտված է նշեցիք արդեն այս մեկ հաջորդ այստեղ մարսից չենք իջել 25000-ի հարցա եւ մի քանի տասնյակ մարդու։ Մի քանի տասնյակ մարդ եւ 25000։ Հիմա եթե լարա մշակման կարիք կա, շնորհակալություն։ Քվեարկությամբ ես կտեսնա, մի քանի տասնյակի իրավունքներն ենք պաշտպանում, թե մի քանի տասնյակ հազարի իրավունք։ Պարոն Թոմասյան, պետք չի խեղաթյուրել։ Ես դուք որ ելություն, ես մտքերի փոխանակություն։ Տասնյակի մասին չխոսք։ Մտքերի փոխանակության մասին դեն է, ձեր առաջարկը ստացա ինքը։ Մի քանի տասնյակին առանց օրենքի ընդունում փորձել է։ Ստացա ստացա ճո գոնը տարի քսարգը, ազգային ժողովի նախագին կարող չարգի։ Գոնը տարի քսարգը։ Երիտասարդ։ Ճիշտ մեկ։ Եղավ։ Եղավ։ Եթե իմ ասածը իրա ճիշտ մեկ։ Ձեր ասածը որաչ։ Ուշադիր նորից լսե։ Կարող ես ստացա որ բոլոր խմբակցությունները առաջարկը օրենքի նախագծի հեղինակը։ Ես իմ կարծիքս եմ ասում։ Իրավունք ունեմ կարծիքս ասեմ որպես պատգամավոր։ Իմ կարծիքս հետևյալն է։ Մի քանի տասնյակ եւ 25000-ից ավել հայրենակիցներ։ Այս ամբողջից որը մենք պիտի ընդունենք 5-6 ամիս առաջ գուցե։ Գուցե 7 ամիս առաջ։ Իսկ մնացածը խնդրեմ, հիմա եզրափակիչ ելույթ ցանկություն եթե կա խնդրեմ։ Կա նաեւ առաջարկ։ Այդ չես գրանցվելու, կանոնակարգի խախտում չի լինելու։ Դե մեկ ասում եմ ելույթս, ես չեխի մտքերս լապենա։